Գալիքն է այլ սպորտ էքստրիմը։ Մենք Armenian Geographic խմբի հետ պատրաստվում ենք զբաղվել լեռնային туриզմով, ավելի կոնկրետ՝ բարձրանալ Թեղենիսի գագաթը։ Ինչպես գիտեք կամ գուցե չգիտեք, ձմեռը լեռնային туриզմի համար ամենաէքստրեմալ ժամանակն է։ Բարձանում ենք դեպի Թեղենիս լեռան գագաթ։ Ճանապարհին Թեղենյաց վանքի մոտով ենք անցնելու։ Վանքի կողքը մի քիչ դադար կտանք ու կշարունակենք ճանապարհը։ Եթե անգամ մի 100 անգամ բարձրացել եք որևէ լեռ, միևնույնն է, ձմռանը ձյան պատճառով ճանապարհը 10 անգամ ավելի բարդ է, այնպես որ տաք ու անջրանցիկ հագուստը այստեղ պարտադիր պայման է։ Ցանկալի է նաև այսպես կոչված թրեքինգային ցուպերի օգտագործումը։ Դրանք դեռ 1974-ին ստեղծել է գերմանական Լեկի ընկերությունը։ Այս ճամփորդական ցուպը շարժական կտորների շնորհիվ կարելի է հարմարեցնել ցանկացած հասակի մարդու և ցանկացած ռելիեֆի համար։ Առաջի անգամ 4-րդ դասարանում մեր մաթեմի դասատուն հանեցա։ Դասարանի երեխեքին։ Ոնց բարձացանք, մնացինք սարի վրա։ Հետո գյուղից օգնություն եկավ, մեզ իջացրեց։ Դրանից հետո սկսեց սիրել սարին։ Ճանապարհը անհավանական գեղեցիկ տեսարանների միջով տանում է դեպի Թեղենիսի գագաթը։ Քայլելը, ինչպես արդեն ասել ենք, հեշտ չի։ Փրկում է այն, որ ճանապարհի կեսին Թեղենյաց վանքի ավերակներն են, ու ինչ որ զբոսաշրջիկներ այնտեղ գնալու համար տրորել են ճանապարհը, մեզ համար նեղ անցում ապահովելով։ Հա, լավ է սաղեց։ Հետ ընկնող չունենք։ Դե գնացինք։ Կարող եք չհավատալ, բայց սա նաև մեդիտացիայի մի տեսակ է։ Այստեղ կարելի է անվերջ քայլել ու լուռ մնալ։ Լսել միայն տրորվող ձյան համաչափ քրթխրթոցը ուղեկիցների ոտքերի տակ ու մտածել Աստված գիտի թե ինչի մասին։ Գուցե կարողանանք էկրանից հաղորդել այդ զգացողությունը։ Այդ տենիսի սեղանների կողքը սպալնիկ կարիմա 20
Զգացիք, թե ինչպիսին է հաճելի թուլությունը ֆիզիկական լարման պայմաններում։ Գուցե ոչ։ Ամեն դեպքում իրական զգացողությունը ոչինչ չի փոխարինի։ Մենք կվերադառնանք ու կշարունակենք ճանապարհը, իսկ այժմ ծանոթանանք մի քանի նորության համաշխարհային էքստրիմից։ 2013-ի դեկտեմբերի 29-ին Ֆորմուլա 1-ի 7-ակի չեմպիոն Միխայել Շումախերը ֆրանսիական Մերեբելում դահուկներով սահելիս ընկել և լուրջ վնասվածքեր ստացել։ Ախտորոշումը ուղեղի արնազեղում, գլխուղեղի վրա ճնշումը թուլացնելու ու գլխուղեղի կեղևի վնասվածքներից խուսափելու համար բժիշկները դեղորայքային կոմա են կիրառել, ինչից հետո Ֆորմուլա 1-ի նախկին մրցաշավորդը 2 բարդ վիրահատություն է տարել։ Շումախերի վիճակը բավական ծանրային գնահատում և միայն հունվարի 9-ից բժիշկներն այլևս չեն անհանգստանում նրա կյանքի համար։ Միխայել Շումախերին ցանկանանք առողջություն և դիտենք նրա մասնակցությամբ ամենաէքստրեմալ հնարքներից մեկը։ Երկու ամերիկացի ալպինիստ, 22-ամյա Ռիչարդ Ֆոն Ռոուդենն ու 28-ամյա Ֆրանսիս Քինանը զոհվել են Ամերիկա մայրցամաքի ամենաբարձր Ակոնկագուա լեռը բարձրանալիս։ 2013-ի դեկտեմբերի 20-ին նրանք 19-ամյա Ջոզեֆ Ֆոնսենի հետ սկսել են լեռան հաղթահարումը։ Ֆոնսենը շուտով հրաժարվել է շարունակել ճանապարհն ու վերադարձել է ճամբար։ Փրկարար ծառայության տվյալներով ալպինիստները զոհվել են դեկտեմբերի 31-ին վիհի մեջ ընկնելով մոտ 6400 մետր հարաբերական բարձրության վրա։ Մեր առջև թեղնյաց վանքն է։ 13-14 դարերում մեծ հրճակ վայելող այս եկեղեցին գտնվում է պատմական Նիկ գավառում, այսինքն այնտեղ, որտեղ և մենք ենք հիմա։ Հնագույն կառույցը թվագրվում է 6-7 դարերով։ Կենտրոնագմբեթ կաթողիկ եկեղեցին կառուցվել է 12-րդ դարում։ Հազար 1827-ին վանական համալիրը երկրաշարժից ավերվել է։ Իսկ 1979-ին հնագետ Գագիկ Սարգսյանի ղեկավարած հնագետների խումբը պեղումներով հայտնաբերել է վանքի տարածքը։ Ահա թե ինչ էր կարելի է իմանալ էքստրեմալ սպորտաձևերով զբաղվելիս։ Ժամանակն է խոսել նաև այն մասին, որ մեր արշավախմբում հայաստանյան ալպինիզմի վառ ներկայացուցիչներ կան։ Հեշտ էր արարատը։ Սենց չէր էլի։
հարցուն, չկար ամառն են գնաց։ Համամատած հեշտ է, բայց դեն հեշտ չէ, որ հանգիստ բարձացան։ Ձունը 5000-ից հետո սկսվեց։ Անանզնակի դժվարություն, որ ասեք կար Արարատում, չէ, որպես այդպես։ Ինքան որ հանգիստ քայլում էր, երկար քայլում էր, մեկ է բարձրացան, պետք է սովորում ես։ Այստեղ հերթական տրեներովքեն ա ոնց որ ասած։ Որ ֆորմայից չգնենք, մնացած սարերա համամատած ավելի լուրջ, հանգիստ բարձրանանք։ Ընդհանուր առմամբ համատականներ կարելի է շատ արշավների հետ անցկացնել։ Եղել եմ շատ տեղերում, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Բարձրացել եմ Արարատ անցած տարի, այս տարի բարձրացել եմ Կազմբեկ։ Ճիշտ ասած անհամեմատելի այնտեղի լեռներն ու մերը։ Կազմբեկը շատ բարդ է, դաժե Արարատի համեմատ։ Արարատում հիմնական մեր ուտելիքը հանդարձանքի մեծ մասը տանում են ձիերը, կամ հիմնականում 4200 մետր, մինչև բարձրացնում են ձիերը։ Իսկ Կազմբեկում մենք բարձրացել ենք զրոյից ամեն ինչը մեր ուսերին, մոտ 50 կիլոգրամի չափով, մոտ 7 հոգ բարձրացել ենք իջել։ Սարը փագում է, այդ հեչ լավ չի։ Մենք պատրաստվում ենք շարունակել ճանապարհը, բայց լուր հասավ, որ հենց արշավի համար մեր ընտրած օրը հանրապետության մի քանի հատվածներում, այդ թվում մեզ մոտ, մրկային նախազգուշացում է հայտարարված։ Անձեն աչքով էլ երևում է, որ Թեղենիսի գագաթին ձնաբուք է։ Ստիպված ենք դիմել ալպինիստական իմաստությանը առ այն, որ լեռները հարատև են, և միշտ էլ կարելի է հաջորդ անգամ բարձրանալ։ Ես սարերը սկսեցի սիրել, երբ որ սկսեցի Տիգրանի հետ գալ արշավների։ Մոտավորապես մի տարի կես արդեն կլինի։ Որտեւ ինքը իր այդ սերը, որ ինքն ա սիրում, չէ՞, սարերից, ավտոմատ անցավ իմ վրա, չգիտեմ։ Ինձ թվում է բոլորն էլ ով գալիս են այստեղ, այդ նույն զգացմունքը ունեն, այդ իր սերը, որ ինքը բարձրանում էր, պատմում էր, այդ դրիվ անցել ա մեր վրա, հասկացա։ Դե ինչ, մինչև հաջորդ անգամը, Սպորտ Էքստրիմի դեպքում հաջորդ ուրթատ, առայժմ։ Հաղորդման հովանավորն է